փուչիկով ստեղ գալուց հետո հաստատ պետք էր էս տաքությունը։ Այդ փուչիկից ինչ է կարող է, գիտեք, այդ խորովածը ես եմ ձեր համար սարքելու։ Լավ եք էլի սովորել, տեղը ցույց տամ, խորովածը սարքեմ, էլ ինչ անեմ ձեր համար։ Մենակ չեմ հասկանում, այդ փուչիկի վրա այսքանս ոնց ենք տեղ արել։ 5, 10, 15, 20, որ ուզեմ 25 հոգու էլ կտեղավորեմ ստեղ։ Այդքան մարդու մենակ խորովածով չես խաբի, ստեղ խոհանոց էլ կա, որ ինչ պետք լինի, տեղում պատրաստ եք։ Լավ, լավ, հələ ձեռքներ տվեք, բարձրանանք երկրորդ հարկ, տենանք այնտեղ ինչ կա։ Դեմքիցս երևում ա, չէ՞ որ լավ բան եմ տեսել։ Արա գնանք նարդի խաղանք, որ իրոք շշմեմ։ Տո չնայած ոնց էլ խաղանք, մեկը շշմելու եմ, որովհետև ես նարդի խաղալուց ընդհանրապես գլուխ չեմ հանում, բայց մի րոպե, այսի գիտեմ ինչա։ Կյանք ենք անում, այ մամ։ Եթե դուք Բարսելոնայի ֆանատ չեք, ընդհանրապես հետս չխոսաք։ Ես Մեսսին եմ։ Դե բախտավոր քաչալիտ էլի։ Արի, արի, ես մի սենյակը 6 սենյականոց բնակարան ոնց որ լինի։ Ես գիտեմ, հեսա մեշկդ ես տալու ջարդես, խնդրեմ, բայց չէ, շատ փափուկ հարմարավետ ննջարաններ ու էստեղ մոտավորապես 1, 2, 3, 15 անձի գիշերակաց կա։ Մենք քանի հոգով էինք եկել, բայց լավ, ամրագրելու համար զանգահարում ես էս համարին։